Կեսօր դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար կրկին աշխատում է Անժելա Սարոյանը։ Կորոնավիրուսի 110 նոր դեպք սա վերջին շրջանի ամենացածր ցուցանիշն է։ Նախորդ շուրջ օրվա ընթացքում կատարվել է 4964 թեստ, մահացել է 25 և ապակին վեր 1643 քաղաքացի։ Ինչ վերաբերում է պատվաստումների գործընթացին, գործողությունների պլանն արդեն ընդունվել է, հարցը քննարկվել է միջգերատեսչական համակարգող խորհրդի այսօրվա նիստի ժամանակ։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավար Ամիրյան Գամպրալիձեի խոսքով Վրաստանում համաճարակաբանական իրավիճակը կայունացել է, շարունակվում է վարակման դեպքերի նվազումը, սակայն դա թույլ չի տալիս թևաթափվել։ Իսկ առողջապահության փոխնախարար Թամար Գաբունյան հայտարարել է, որ պատվաստանյութի ներմուծման ծրագրի տեխնիկական աշխատանքներն ավարտվել են։ Նրա խոսքով նախարարության իրավաբանական վարչությունը պատրաստում է ծրագրի տարբերակը, որը կուղարկվի կառավարությանը հաստատման համար։ Թամար Գաբունյանի կարծիքով գործընթացը պետք է ավարտվի մինչև շաբաթվա վերջ։ Այսօր հանրային դպրոցներում մեկնարկել է ուսումնական գործընթացը։ Բացի երկրի 10 քաղաքներից դասընթացներն ընթանում են դասասենյակներում։ Կորոնավիրուսի տարածումը կանխելու նպատակով դպրոցները ստացել են դիմակներ, հեռավար ջերմաչափեր և ախտահանիչ լուծիչներ։ Ինչ վերաբերում է Թբիլիսին, Քութայիսին, Ռուստավին, Թելավին, Զուգդիդին, Զեստափոնին, Գորին, Փոթին, Մարնեուլին և Գարդաբանին, ապա այս 10 խոշոր քաղաքներում երկրորդ կիսամյակն ընթանում է հեռավար կարգով։ Արդյոք երկրորդ կիսամյակի ընթացքում նշված 10 խոշոր քաղաքներում ուսման գործընթացը կվերադառնա դասասենյակներ, դա կապված է համաճարակաբանական իրավիճակից։ Հենց այսօր մեկնարկել են նաև հեռուստադպրոցը։ Վրթության նախարարության և Վրաստանի առաջնալիքի համատեղ նախագիծը կրկին կլինի հեռավար ուսուցման գործընթացում կարևորագույն բաղադրիչներից մեկը։ Մինչև փետրվարի 1-ը կախեթի բոլոր 209 հանրային դպրոցներում ուսումնական գործընթացը կընթանա հեռավար կարգով։ Որոշումը կայացրել է միջգերատեսչական համակարգող խորհուրդը։ Թելավիի կրթական ռեսուրս կենտրոնը, որպես պատճառներ, նշում է համաճարակաբանական իրավիճակի վատթարացումը, միջքաղաքային տրանսպորտի տեղաշարժի սահմանափակումը և սպասվող եղանակային բարդ պայմանները։ Մեկ օրվա ընթացքում աշխարհում գրանցվել է COVID-19-ի ավելի քան 683,000 նոր դեպք, վարակն արդեն հաստատվել է 95,500,000-ից ավելի մարդու մոտ։ Վերջին 24 ժամվա ընթացքում ողջ աշխարհում կորոնավիրուսը խլել է 12,893 քաղաքացու կյանք։ Հաստատված նոր դեպքերի ավելի քան 60%-ն արձանագրվել է Հյուսիսային և Հարավային Ամերիկայում։ Երկրորդ տեղն զբաղեցնում Եվրոպայի տարածաշրջանը, իսկ երրորդ տեղը Հարավարևելյան Ասիան։ Վարակման և մահվան երկրի թվով առաջին տեղն զբաղեցնում կրկին Ամերիկան։ Հիշող թիմի և ընդդիմության միջև բանակցությունների 5-րդ փուլի անցկացման կոնկրետ ժամկետը կրկին հայտնի չէ։ Սակայն արդեն պարզ է, որ գանանային նստաշրջանի բացման առաջին շաբաթվա ընթացքում մեծամասնությունը կքննարկի ընդդիմադիր падգամավորների մանդատների դադարեցման հարցը։ Հետևաբար այժմ կողմերն ունեն շուրջ 2 շաբաթ ժամանակ համաձայնության հասնելու համար։ Իսկ հիմնական վիճահարույց հարցը դեռ մնում է օդում։ Հիշող թիմը և ընդդիմախոսները չեն փոխում իրենց դիրքորոշումները, սակայն կողմերը նշում են, որ բանակցային ռեսուրս դեռ գոյություն ունի։ Այս շաբաթ Ալեկոյի Սաշվիլի քաղաքացիներ և Գիրչի կուսակցությունները պլանավորում են հանդիպել Աղմաշենեբելի շինարարի ռազմավարություն կուսակցության ներկայացուցիչների հետ։ Սանդրո Ռաքվիաշվիլին հայտարարում է, որ բոլոր ընդդիմադիր ուժերին անհատապես կներկայացնեն իրենց նախաձեռնությունը, որը վերաբերում է այսպես կոչված քաղբանդարկյալների ազատ արձակմանը և ընտրահամակարգի բարեփոխմանը, ինչը կհանգեցնի կառավարության հետ համաձայնությանը։ Աղմաշենեբելի շինարարի ռազմավարություն կուսակցությունը պատրաստ է հանդիմանը, սակայն նշում, որ կուսակցությունը չի փոխել իր դիրքորոշումը և հիմնական պահանջը կրկին մնում է օրակարգում։ Այսօր մեկնարկում է արտաքին գործերի նախարարի աշխատանքային այցն Իսպանիա։ Դավիթ Զալկալյանին կմասնակցի ՄԱԿ-ի զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության գործադիր խորհրդի 113-րդ նստաշրջանին, որի ժամանակ կընտրվի կազմակերպության գլխավոր քարտուղարը։ Հատկանշական է, որ Վրաստանը ՄԱԿ-ի զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության գլխավոր քարտուղարի պաշտոնում կրկին առաջադրել է Զուրը Պոլոլիկաշվիլու տեղնացությունը։ Տեղեկացնենք, որ միջոցառմանը կմասնակցի կազմակերպության գործադիր խորհրդի անդամ 35 երկրի ներկայացուցիչ։ Բացի այդ, Դավիթ Զալկալյանին կհանդիպի իր իսպանացի պաշտոնակցին։ Արտաքին գործերի նախարարի աշխատանքային այցն Իսպանիա կավարտվի հունվարի 20-ին։
Մեկօրվա ընթացքում Վրաստանում բացահայտվել է կորոնավիրուսի դեմ պայքարի նպատակով գործող կանոնակարգերի խախտման 1107 դեպք։ Վարչական իրավախախտումների օնես կրկի համաձայն տուգանվել է 121 ֆիզիկական անձ։ Տուգանվածների թվում են ժամը 21:00-ից մինչև 05:00-ին տեղաշարժի կարգը խախտող անձինք։ Իսկ դիմակրելու կարգը խախտելու համար տուգանվել է 986 ֆիզիկական անձ։ Ներքին գործերի նախարարությունը քաղաքացիներին կրկին կոչ է անում հետևել գործող կանոնակարգերին, հակառակ դեպքում կգիրարվեն օրենքով նախատեսված համապատասխան միջոցառումներ։ Եվ այս թողարկման վերջում եղանակային անբարենպաստ պայմաններ եւ երթևեկության սահմանափակումներ։ Մինչ այս պահը փակ է Գուդաուրի կովի ճանապարհը հատվածը։ Եղանակային անբարենպաստ պայմանները թույլ չեն տալիս սկսել ճանապարհի մաքրման աշխատանքները։ Ճանապարհներին բեռնատարների շարասյունը սկսվում է Փասանաուրի մոտակայքից։ Համայնքապետարանի քաղաքապետի խոսքով տեխնիկան մոբիլիզացված է եւ մաքրման աշխատանքները կմեկնարկի եղանակը բարելավելուն պես։ Այժմ մի համար նախատեսել էինք այսքանը, մեր հերթական թողարկմանը սպասեք ժամը 18:00-ին։ Շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք։